Ահա չէ, դուք ճիշտ եք խոսում։ Եվ կանաք է մնացել Ստեփանակերտում։ Եվ ավելի շատ, եթե ձեր կինը բունկերից դուրս գար, ինքը իմանար ինչքան կանաք է Ստեփանակերտում։ Եթե դուք իսկապես մուզնայեք իմանաք ինչ է կատարվում Արցախում, դուք իմանաք ինչքան մարդ ասել կրվել միջև վերջ, եւ ինչքան ստե հայնասեր մարդիկ են ապրում։